Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, այսօր մեծ պահքի վերջին փակ խորանով պատարակն էր։ Այսինք եկող կիրակի, որ կշտապեք պատարակի, արդեն կտեսնեք Սուրբ խորանը բաց և էլ չի փակվի, որտև եկող կիրակի արդեն ծանկազարդն է, մյուս կիրակի արդեն Սուրբ հավության հրաշապատոնն է, Սուրբ զատիկը, և այդպես գիտեք, ամբողջ տարին արդեն խորանը փակ չի լինի, մեկ էլ մյուս տարի, երբ որ կգամ մեծ պահքի շրջանը, իբրև հին ուղտի խորուրդ և խորհրդանիշ կփակվի վարակույրը, և պատրակները կմատուցվեն փակ խորանով, ուստի այսօր վերջին փակ պատրակը մատուցեցինք, և ոսկեային շղթան մեծ պահքի կիրակիների այս ոսկե շղթան, թերևս մոտենում է իր եզրափակմանը, և այս կիրակին կոչվում է Գալստյան կիրակի։ Ինչու Գալստյան, որովհետև այսօր մայր եկեղեցին իր զավակների այս կերպ, այս միջոցով, այս անվան միջոցով Գալստյան կիրակի հիշեցնում է Քրիստոսի երկրորդ Գալստյան մասին։ Կարծում եմ, որ մեզնից շատերը լսել են երկրորդ Գալուստ հասկացողությունը։ Ես հիշում եմ իմ մանկության տարիներից, որ այդպես անաստված միջավայրի մեջ տարածված կար Քրիստոսի երկրորդ Գալստյան նկատմամբ գաղափարական պայքար։ Իմ պապը առանձնակի մի մեծ աստվածաբան չէր, չնայած գիտեք, հավատացյալ հայ քրիստոնյա մարդ էր, մատաղարող ուխտի գնացով, բայց մինչև անգամ ինքը և իր նման հայ քրիստոնյաներ հակադրվում էին այս մտածողության։ Կարծում եմ սխալմամբ, կարծում եմ այդ մոլորությունը տարածված էր, որովհետև դրա վրա շատ էին աշխատել։ Վաղուր է Քրիստոսի երկրորդ գալուստը, ինչի չի լինում։ Տաղաջան ինձ ասում է, իրենց բառերով, իրենց ոչով ասեմ, մեռելն էլ կհարեր, ես ասում է, այո, պապջան, կհարեր, իմ այլ կհարեն, այդ տղան, մարդ որ մեռավ, մարմին եմ փոշի դարավ, էլ իմ այլ հարություն կառնի։ Բավոր Քրիստոսի երկրորդ գալուստ կլնեմ թողելներ ես, քանի տարի, քանի դար անցելա, քանի մեղ են արդեն էլ փոշի էլ չկա, իմ այլ հարություն կառնեմ։ Եթե ես տեսակ հավատացյալ և հասարակ բանվոր գյուղացի պարզ մարդիկ կհակառակվեին Քրիստոսի երկրորդ գալստյան մտածողության, պատկերացրում եք, թե ինչպիսի չակերթավոր գիտական տեղերից, գիտական աթեիզմ, ես տեսա կարևորագույն ամբյունն էր դա համալսարանների, գիտական, և ինչն էր գիտական, հետաքրքիր է, որն էր դրա գիտականը կամ գիտությունը, չէ որ գիտությունը փորձ ու ապացույցն է, եթե փորձ ու ապացույց չկա, էլ գիտական աթեիզմ ոնց կարող էր լինել, բայց գիտական աթեիզմի առաքելություն այդ կեղծիքի ու սատանայական խաբելության, հենց դա էր, որ հասներ հեռավոր գյուղեր անգամ, մտներ հավատացյալ հայ քրիստոնյական օջախներ, և պղտորեր ու պղծեր մտքերը, ինչը որ ստացվել էր թերևս, այն չէին կարողացել ուրանալ, որհետև այդ նույն պապս ամեն անգամ բաժակը, որ բարձասում ասում է, փառքը շատ լինի Աստված ջան, իմ բալեքին պահես, և այլ, այսինքն շատ այսպիսի բաներ կարող եմ ես, տատս Բոբիկ ոտերով բարձացել էր ուխտի Սուրբ Հովհաննես, հարթակչի Սուրբ Հովհաննես, խնդրել էր, հորս է տեսակ հրաշքով ունեցել էր, յոթը տարի մատաղ էին տարեք, գիտեք, դա ամենասարսափելի անաստվածության հիսունական թվերին։ Այնպես չէ՞ անհավատներին,
Կամ նույն պապը սպառնում էր իր տատիկից, որ երբ որ ինքը 6 տարեկան տղա էր եւ գնացել էին իր 10 ընկերան շնորհություն էր արել եկեղեցու պատի տակ, տատես ոնց էր իր տատավը, ճիշտ իմ մեծ տատը, ոնց էր վախեցած ասել, դու տենց բան չանես, կպաչես եկեղեցու պատը կգաստում, հանկարծ չեմ չիմանա. Եվ բնականաբար սրբությամբ մինչև կյանքի վերջը իրենք այդ բանը պահել են իթերևս, հարգելով եկեղեցի սրբությունը, բայց հոգևոր ու հոգեբանական, գաղափարական այս վնասակար որդը, որ Քրիստոսի երկրորդ գալստյանն էր հատկապես հակադրվում և մեռելների հանգությանը, հաջողվել էր սպրտեցնել մարդկանց մտքների մեջ. Եվ այդ դեպքում գիտեք, հավատացյալ հայ քրիստոնյա երկու ճամփի վրա սկսում է կաղա. Դա էլ շատ վատ վիճակ է։ Դեմը չես հասկանում, որտե՞ղ հավատացյալ է քրիստոնյա, թե հավատացյալ չի քրիստոնյա չի։ Սկսում ես չհասկանալ։ Քրիստոսի երկրորդ գալուստը մարգարեություն, մարգարեություն, ապագայի կանխատեսում։ Քրիստոսի երկրորդ գալուստը այնչափ անշուք մի դեպք չի, կամ այնչափ տեղային փոքրիկ մի բան չի։ Քրիստոսի երկրորդ գալուստը ասել է երկրագնդի ընթացքի դադար, ամեն բանի վերափոխում, երկրավոր բոլոր օրենքների վերաձևավորում, բոլոր մեռելների հարություն, ահեղ դատաստան, հավիտենական կյանք ու փրկություն, դժոխք, հավիտենական տանջանք ու տառապանք։ Քրիստոսի երկրորդ գալուստը այդպես մի պստիկ ինչ-որ աննշանի դեպք չի, որ բաուր է Քրիստոսի երկրորդ գալուստը, շատ ներողություն, եթե Քրիստոսի երկրորդ գալուստը 100 տարի առաջ ներ, մեզնից ոչ մեկը չէի ծնվի։ Ասում ախախտամություն էր, չէ՞ որ մենք պիտի ծնվեինք, ապրեինք ու հավատայինք ու աղոթեինք, պաշտեինք և մեր հոգիների փրկությունը ժառանգեինք, չէ՞ որ հիմա ինչի համար ենք եկել եկեղեցի, եկել ենք հենց դրա համար, որ ծառայենք Աստծուն։ Ինչով ծառայեցինք, երկելով, աղոթելով, պաշտելով, հիմա հնչեցնում ենք իր անվան փառքը, լսում ենք, մտովի ուրախանում ենք, պաշտում ենք տիրոջը, վերցնում ենք Աստծուց լույս հավատք, Աստծու եկեղեցուց, և հեսա կգնանք նորից այդ առօրյան մեր ուսից կախված է, ոչ մի տեղ չի փախնի, ոչ մի գործ, մեզ են սպասում գործերը տունը։ Եվ այդպես էլ չի, որ մենք ծույլ մարդ ենք, տունը գործ չենք անում, դրա համար բան ու գործ չունենք, հենց ենք գնանք եկեղեցի։ Ես միշտ ասել եմ և հիմա էլ եմ ասում, հավատացյալ մարդիկ շատ ավելի ժիր ու աշխատասեր մարդիկ են։ Մեկ-մեկ Վարդուշտատի օրինակն էի բերում, ասում էի Վարդուշտատի առօրյան, որ գրես, աշխատանքի ուսուցման մի ձեռնարկ դուրս կգա։ Եվ էլի շատ հավատացյալ, մի Անդրասյան ունեի, Բղչանից գալուս էր, ամեն կիրակի պատրա։ Անցնում ես իր արդի կողքով, իմ արդեն ինքը ննջել, արդեն մոլախոտ ու վերցել է։ Իսկ այն ժամանակ մի հատիկ մոլախոտ չկար, ժամանակի խնամված, աշխատասեր, մի խոսքով, այսինքն չծանրանամ, չտարածվեմ ձամեր անցածների, որին ես կյանք այլևս փոփոխում եմ ենթակա չի, դրա համար իրենց սպանվեցի, որտեղ ես այդպես ապրեցի։ Դրա համար մենք ժամանում ենք Աստծու դուրս սուրբ եկեղեցի, լցվելու սուրբ հոգով, սնունդ առնելու հոգևորապես։ Եվ հոգևոր սնունդի մի կարևոր բաժին անշուշտ ապագայի իրականություններն է, թե ինչ պիտի լինի։ Բա մենք այդ իմաստությունն էլ ենք առնում Աստծուց։ Եվ ինչ պիտի լինի, Քրիստոս երկրորդ անգամ պիտի աշխարհայտնվի։ Ինչու երկրորդ, որտեվ առաջ անգամ հայտնվել է ինքը։ Բայց առաջին ու երկրորդ գալուստները իրար շատ տարբեր են լինելու։
որտեղ առաջի գարուստով եկա մարդկությանը փրկելու։ Երկրորդ գարուստով կգա մարդկությանը դատելու։ Կարծում եմ, որ փրկելն ու դատելը մեզ համար բավական մեծ տարբերիչ խոսքեր են։ Դրա համար փրկելու, երբ որ եկա, շատ խոնարհաբար, ծայր աստիճան խոնարհաբար, նույնիսկ առաքյալների ոտքերը լվանալու աստիճան խոնարհության։ Հասարակ համեստ ընտանիքում ծնվեց, բայց Հիսուսի ծնունդը կարուստ էր, մեզնից ոչ մեկս մեր ծնունդից առաջ չկայինք, բայց որդին Աստված կար, սկզբից էր բանը բանը Աստված էր և բանը Աստված էր, և բանը մարմին եղավ, ուրեմ ամեն ինչ նրանով եղավ, առանց նրա ոչինչ չեղավ, այսինքն ինքը կար հավիտյանս հավիտենից։ Դրա համար, երբ որ Աստված մարդացավ, ծնունդից վեր գալուստ էր նաև սա, դրա համար սա առաջին գալուստ էր։ Եվ Հիսուս եկավ, ճշմարտությունը հայտնեց, խոնարհաբար ծառայեց, սերը ցույց տվեց, ոնց է լինում Աստծո սերը մարդու նկատմամբ, չպատժեց, չոչնչացրեց, ներեց, սիրեց, թշնամուն սիրելու պատվիրան անգամ տվեց, խաչի վրա ասեց ներիր սրանց, չգիտեն ինչ էր անում, ոչ մեկ չէր կարող իմանալ, որտեվ Աստված հայտնվել, այն էլ կույր մարդիկ ինձ պիտի իմանալ, թե ում է խաչում, հիմա մենք տեսնենք ահեղ փառք Աստծո, որ իր ծնունդով ժամանակաշրջան սկսվեց և կիսվեց մեր թվարկությունից հետո, մեր թվարկությունից առաջ, բայց իր սերնդակիցները ոնց էին զգալու և հասկանալու իրենց սերնդակից ասուվով ու արեղ պարկը։ Բայց մենք գոնե պատմությունը կարդում հասկանում ենք, թե ում հետ գործում ենք, Հիսուս Քրիստոսի, ասուվորդու ու հավիտենական թագավորին։ Ուստի ինչպես, որ իր առաջի գալուստից հետո իր գալուստը անշուն չմնաց, այլ ամբողջ պատմությունը վերաձևակերպվեց և այդ առանցքի շունչ հավաքվեց, մեր թվարկությունից առաջ, մեր թվարկությունից հետո, Քրիստոսի ծնունդից առաջ, Քրիստոսի ծնունդից հետո, այդպես էլ իր երկրորդ գալուստը մի փոքրիկ մասնակի դեպք չէ, որ լինելու է, այլ ինքը խոստացավ, որ կգա, բոլոր մեռելներին առություն կտա, ահեղ Հավատացյալ կտեսնի և հավիտենական կյանք փրկություն կպարգևի իր սիրելի սավակներին։ Առաքյալները այս ճշմարտությունը հուշվու քարոզեցին, բայց գիտեք նաև խնդիր էլ առաջացավ։ Դրա համար ստիպված եղավ սրբազան Պողոս առաքյալը մի անգամ հավատացյալ համայնքին ասելու. գիտեք, երբ որ մենք Քրիստոսի երկրորդ քարոզն ենք քարոզում, այդպես չէ, որ դուք ձեր բան ու գործը լինի թողնեք, ծույլ-ծույլ մանգակ ասեք սպասում ենք Քրիստոս երկրորդ գալստյանը, սա մեղք է, սա ընդունելի չի, ընդհակ առակ ասեց, ժրաջան գործեք, ամեն օր գործեք, բայց ամենին էլ սպասեք, գիտեք, եթե մտածեք ասեք, դե ուշանում է գալ, հանկարծակի կհայտնվի ու դու ամոթով կմնաս, մենք չգիտեք երկը, այն չի մնալը մի շատ դժվար իրադրություն է մեզ համար ստեղծում, բոլոր նրանք, ովքեր որ կանխատեսում են Հիսուսի երկրորդ գալուստ, իրենք խաբե պաներ են, եթե ասում են այս օրը կգա, ինչ գիտես, բավետարանի մեջ Հիսուս ասում է ոչ ոչ գիտեմ, դու քեզ հավակնում ես Քրիստոսի երկրորդ գալուստի օրը որոշող, անես, դու խաբե պահես ուրեմը, որտեղ Հիսուս ասեց ոչ ոչ չգիտեմ, բայց ոչ ոչ չգիտի ինչի նշանակում, որ վաղը չի կարող լինել, այսօր չի կարող լինել, մի ժամ հետո չի կարող լինել, եւ չի նշանակում, որ հազար տարի հետո չի կարող լինել, կարող է հազար տարի հետո լինի, 3000 տարի հետո լինի, ինչ դուք հասկանում եք, չէ՞ ես ինչ թվաբանության անուն եմ տալիս, 1000 տարի հետո մեր հողը փոշին էլ հողի մեջ է դա չի լինի, կամ 3000 տարի հետո առավել երես, դրա համար մենք երբեք ծայրահեղության չպիտի գնանք ոչ մի տարբերակի։ Հույսը, երկրորդ գալստյան հույսը մեր հոգու մեջ, ամեն օր
ինչպիսին սпасելո ամեն օր հավիտենական կյանքի հույսով տիրոջ հայտնվելու հույսով բայց պիտի ժրաճան գործենք մեր ամբողջ կյանքը ահա այսօրվա պատգամը մայր եկեղեցուց իր սիրելի սավակների որովհետեւ մենք հոգով միշտ արթուն լինենք գիտեք մի ընկճվեք մի նեղվեք եթե նույնիսկ կտեսնեք կամ ինչ-որ միջավայրի մեջ կհայտնվեք որտեղ Սուրբ հավատքը կհեկնվի, կծաղրվի, Քրիստոսի երկրորդ գալուստը այսպես կառավարվի, ուշադրություն մի դարձրեք, ժրաճան ձեր հոգու փրկությունը գործեք, որտեղ դուք պատկերացում եք, երբ որ հայտնվեց Հիսուս, ում ճակատում պարս կրի, հեգնողները, հեգնողները լացուկոց են անելու, որտեղ ներմալ բողոքնածությունը չի գործել. Երբ որ Աստված օգին վեր կացավ բաժելու, կենթանի Աստծո ձեռքից ոչ ոք այլևս երբեք չի կարող փրկվել ու ազատվել. Դրա համար Սուրբ Գրիգորն Արեկացին և մեր Սուրբ հայրերի շատ-շատերը փայլուն կերպով նկարագրել են այն ահեղ ու դաժան դատաստանները, որոնք լինելու են. Երբ որ գնում ենք ուխտավայրեր, սրբավայրեր, մի այդպես երկրորդ գալստյան ահեղ դատաստանի մի հսոր սրբապատկեր Երուսաղեմում Սրբոց Հակոբյանց վանքում կախված չեմ հիշում 150-200-300 տարվա սրբապատկեր է եւ անպայման հայր Թեոդորոսը տանում է ուխտավոր խմբերին հենց այդ սրբապատկերը նայելու եւ այդ սրբապատկերը միած ընկալելու ինչու որովհետեւ այնտեղ երկրորդ գալուստն է այսինքն ահեղ դատաստանն է պատկերված Եվ գիտեք, մարդիկ հարություն են առնում, ամեն մարդու կենսագրության թուղթն է մեջտեղ գալիս, այսինքն գրվածքը, տեղեկությունը։ Եվ այդ տեղեկության համապատասխան մարդը դատվում է։ Եվ ինչու հիշեցի այս պատկերը, որովհետև դրախտի փրկվողները հանգստության վայրիչների և խաղաղության բարության օթևանների մեջ են նույնիսկ դժոխքի տառապողների տարբեր տեսակի տանջանքներ են պատկերված և դա ամբողջը վերցված է Աստծո խոսքից ով ինչով մեղանչեց նրանով էլ հենց կպատժվի ասենք այդ սրբապատկերի մեջ մեկի կախաղանը բերանից ակցած անաց ու բարձրացած է կախաղը և այլ էլ չշարունակեն սրբապատկեր ես նայում և տեսնում ես դաժան կերպարներ, կերպարանքներ, որտեղ գիտեք այնպես չի, որ Աստծու գործերը այնպես մեղմիկ, փափլիկ, համեստիկ, ես երբ որ հիմա մեր սրբապատկերները տարածված որ նայում ենք, կամ ժողովրդի ձեռքին եղող, ասենք միշտ հրեշտակների նկարը, չէ, ինչ տեսակա պստիկ երեխա ես, ինձ մեղմիկ դեպքով և սպիտակ թևերով, չէ, սովորաբար ես տեսակը, բայց որ կարդում ես հայտնությունը կամ մարգարյական գրքերը, որտեղ մարդիկ հրեշտակներ են տեսել, Հովհանես Ավետարանիչն ասում է, տեսա հրեշտակին շունչս կդրվեց մեղմիպես հնգակերպին, ասում է մի հրեշտակ էր կանգնած, մի ոտքը ծովում վրա է, մի ոտքը ցամաքի ահեղ կերպարանքով, ասում է դեմքին այլ չէր լինում, սարսրում էի, որ դեմքին էի։ Եվ մենք ասենք հրեշտակների մենք ես լիզում եմ մի մաներ ենք, ասում է վերի կացավ սկավառակը, ձերկին հրեշտակը, թափեց սկավառակը, մարդկության մեկ երրորդը ոչնչաց։ Ես չգիտեմ, մենք արդյոք լավ ընկալում ու հասկանում ենք, թե ինչ է նշանակում երկրորդ գալուստ, կամ ինչ է նշանակում, որ մի հեգնող, պղծագործ, չարագործ մի դև, Աստծու դատաստանի է ենթարկվեց։ Ողբն ու ճչոցը դուրս եկավ, լացն ու ատամների կրճտոցը, բայց ներման ողորմածություն չկա այլևս այնտեղ, որտեղ այստեղ է ներման ողորմածությունը, ով որ հոգու աչքով կտեսնի Աստվածային լույսը, ով որ կճանաչի ճշմարտությունը, կհետևի տիրոջը,
Հիսուս ասեց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Իր խոնարհության առաջ, Հիսուսի խոնարհության առաջ խոնարհվի։ Ոչ թե Հիսուսի խոնարհության առաջ գողոզամիտ, դիվական, ապարտավան կեցվածքով, ինքը ոչինչ, իրենից ոչինչ չի ներկայացնում, մի հատ էլ այսպես լոճված, լոճված, ճորոմ, ճորոմ խոսքեր կխոսի, առանց անդրադառնալ, թե ինքը ով է, ինչ ա, իր արած գործը ինչ ա, որ ստուգես կտեսնես չի վախ մի չարագործությունների շղթա։ Եվ սովորաբար այս տեսակ մարդիկ են այսպես ճորթախոս։ Մոռանում են իրեն կողմից։ Հրավար, սիրելի ավատացյալ ժողովուրդ, Հիսուսի երկրորդ քանիստյան պատգամն է, Տեր ամեն օր կարող է հայտնվել երկրորդ քանիստյան և ամեն բան դադարի ու վերափոխվի, արագ Դաբաստանը սկսվի։ Ամեն օր սպասենք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, բայց երբեք չմոլորվենք, մենք չգիտենք երբ կգա։ Կարող է այսօր գա, վաղը գա, 10 օր հետո, 10 տարի հետո, 100 տարի հետո, 1000 տարի հետո, 10000 տարի հետո, Աստված ինքը գիտի, ոնց ինքը գիտի, թող նենց էլ անի, մենք սպասում ենք քեզ, Տեր Հիսուս, ով որ մի դուց առաջում։ Ես բարդ Հավատյանս։ Նաև հայտարարություն, սիրելի հավատացյալ ժողովուրդ,